Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, բայց նաև ուզում եմ հարցնեմ, որ ավելի ճիշտ հասկանամ, այսինքն այս տեսքը նոր է, թե վաղ լրիվ նոր է, այսինքն երեք տարվա, բայց ետագա ռուսաստանը ոչ ճիշտ լեցինք, հենց այսօր է մեկնարկել։ Շատ ուրախ եմ դրա համար եւ կարող եմ ասել, որ ստացված է ամեն ինչ, իսկապես շատ պոզիտիվ է եւ արդեն տարածքում, այսպես ասած, ապրելու շունչը զգացվում է, ինչը ամենակարևոր բանն է, որովհետեւ մենք այսօր շատ խնդիրներ ունենք, երբ որ շենքեր ենք ստեղծում, որոնք չեն ապրում։ Դուք հենց հաջողվել է հենց առաջին օրից կամ չգիտեմ երբանից է, որ արդեն այստեղ մուտք եք գործում, հաջողվել է կյանք տալ տարածությանը եւ դա զգալի է, ինչի համար շատ ուրախ եմ եւ շնորհակալ։ Եվ երկրորդ հատվածը ինձ ասվել է, որ ես այսօր պետք է դասախոսություն կարդամ եւ թեման, որը ես եմ առաջարկել, հետեւյալն է՝ տնտեսական զարգացումը որպես պետական շահ։ Եվ ուզում եմ ասել, որ չնայած երևի գիտեք նաեւ, որ դասախոսություն կարդալու մեծ խորտ չունեմ, եւ հույս ունեմ, որ այս հարգելի լսարանում եւ բուհում ներողամիտ կգտնվեք իմ այս դերակատարման ընթացքում ունեցած թերությունների համար, եւ իհարկե եթե այսօր ստացվի, ավելի համակարգված կդառնա այս խոսակցությունը։ Բայց դուք նշեցիք պետական պաշտոնյաների այցերի մասին, ես ուզում եմ, որ տպավորություն չստացվի, թե նման խոսակցությունները բուհին է պետք, միայն ուսանողին են պետք, դասախոսներին են պետք, սա նույնքան կամ գուցե ավելի շատ պետք է նաև մեզ, որովհետև այն, ինչի մասին մենք մտածում ենք մեր աշխատասենյակներում, որոնք երբեմն իրականությունից կապը կտրելու հնարավորություն ունեն կամ այդպիսի սովորույթ ունեն, շատ կարևոր է մեր մտածածը կիսել այդ աշխատասենյակներից եւ աշխատանքային սրահներից դուրս, փորձել քննության դնել դրանց, փորձել քննադատություն լսել եւ ի վերջո հաստատել, ավելի համոզվել, որ ճիշտ ուղությամբ ենք մտածում, կամ ընդհակառակը արձանագրել, որ մտածումների ընթացքը այնուամենայնիվ պետք է փոխել։ Վերադառնալով դասախոսության թեմային, տնտեսական զարգացումը որպես պետական շահ, ուզում եմ միանգամից ասել, որ կարծում եմ մեծ հաշվով, բովանդակային հաշվով տնտեսական բառը այստեղ ինչ որ առումով կրկնաբանություն է, որովհետև եթե մեր դիտարկենք զարգացման որևէ բանաձև, այդ զարգացումը կապ ունի տնտեսության հետ, եւ զարգացումը մեծ հաշվով ցանկացած ոլորտում զարգացումը ինքը որոշակի տնտեսական բաղադրիչ ունի, առավել եւս երկրի զարգացումը, եւ երկրի զարգացում ասելով առաջին հերթին նկատի ենք առնում տնտեսական զարգացում, որովհետեւ իհարկե կան այլ ոլորտների զարգացումներ, որոնք խթանում են տնտեսական զարգացումը, բայց ի վերջո այդ բոլոր պրոցեսները խթանվում են առաջին հերթին տնտեսական զարգացման դիտանկյունից, եւ իհարկե այստեղ կարող է ինչ որտեղ լինել եւ կա հավի եւ ձվի պատմությունը, բայց այնուամենայնիվ այսօր ես ուզում եմ խոսել եւ կենտրոնանալ տնտեսական զարգացման մասին։ Եվ կարծում եմ, որ մենք պետք է նաեւ երկու հաստատություն իրարից տարբերենք՝ տնտեսական աճը եւ տնտեսական զարգացումը, որովհետեւ տնտեսական աճը ինքը շատ դեպքերում չի բերում տնտեսական զարգացման կամ ոչ միշտ եւ պարտադիր չէ տնտեսական զարգացման հոմանիշ։ Մենք այսօր էլ երեկել այդ իրադրությունների հետ բախվում ենք, երբ Հայաստանի Հանրապետությունում օրինակ տնտեսական ակտիվության ցուցանիշը գրանցվում կամ տնտեսական աճը գրանցվում, համախառն ներքին արդյունքի աճը գրանցվում, եւ երբ մենք փորձում ենք ավելի մանրամասն դիտարկել այդ դիտարկումների մեջ, երբեմն լինում են արձանագրումներ, որոնք չեն բավարարում տնտեսական զարգացման տրամաբանության մեջ։ Օրինակ, ես ձեզ ուզում եմ բերել 2018 թվականի ամռան իրավիճակը, երբ մենք տեսնում ենք, որ ամիսներ շարունակ բավականին բարձր տնտեսական ակտիվության ցուցանիշ է արձանագրվում երկրում, եւ երբ փորձեցինք հասկանալ, ինչն է դրա պատճառը, վերլուծելու հասկացանք, որ պատճառը ֆուտբոլի աշխարհի թե Եվրոպայի առաջնությունն է, որովհետև շատ ակտիվացել են խաղադրույքները եւ այնքան էին ակտիվացել, որ դա տնտեսական ակտիվության ցուցանիշի վրա ազդում է,
Iarcă ես չեմ ուզում ասել, որ այդ ոլորտում զբաղվող ընկերությունները իրենք տնտեսական զարգացման հետ ոչ մի առնչություն չունեն, բայց այնուամենայնիվ կշռելու իմաստով կան այսպիսի նրբություններ։ Եվ վերջին շրջանում էլ նաև վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում տնտեսական ակտիվության ցուցանիշների հետ առնչվելիս տեսնում ենք, որ շատ էական դեր երբեմն ունենում են վերաարտահանման գործընթացները, որոնք տնտեսական զարգացում Հայաստանի Հանրապետությանը չեն բերում, ինչ նկատի ունենք տնտեսական զարգացման կամ երբ ենք բավարարված համարում տնտեսական ակտիվության ցուցանիշով, երբ որ մենք տեսնում ենք, որ դրանք իրենց հետ ստեղծում են աշխատատեղեր, ինչպես ասվում է տնտեսագետների կողմից, ստեղծում են ավելացված արժեք, գեներացնում են հարկեր, և խթանում են կրթությունը, տեխնոլոգիաները և խթանում են տնտեսական արդյունավետությունը։ Ուզում եմ հաջորդ հարցին անդրադառնալ, ինչու հենց տնտեսական զարգացումը որպես պետական շահ, ինչու եմ ես այս դիտանկյունից ուզում քննարկել հարցը։ Խնդիրը այն է, որ այստեղ մենք ունենք երկու կոմպոնենտ՝ պետություն և զարգացում, զարգացման, տնտեսական զարգացման տրամաբանությունը ես արդեն ներկայացրի, հիմա ուզում եմ անդրադառնալ պետությանը։ Խնդիրն այն է, որ պետություն ունենալը իրականում շատ թանկ հաճույք է։ Մարդկանց հավաքականության կողմից իրականացվող նախագծերից, պոտենցիալ նախագծերից ամենաթանկը պետությունն է։ Եթե ոչ թե եթե պետությունը քաղաքացիների հավաքական նախագիծն է եւ նախաձեռնությունն է, կամ առնվազն պետք է այդպես լինի։ Եվ իհարկե մարդը սոցիալական համակարգի մաս է, սոցիալական համակարգի անդամ է, եւ ինքը մարդկանց տարբեր խմբեր կարող են ունենալ ամենատարբեր նախաձեռնություններ, բայց չկա մի այնպիսի նախաձեռնություն, որը հենց գնի իմաստով և նաև արժեքի իմաստով ավելի թանկ է, քան պետություն։ Եվ հետևաբար ունենալ պետություն այդ նշանակում է ի վիճակի լինել այդ պետության գոյությունը սպասարկելու համար անհրաժեշտ ռեսուրսներ գեներացնել։ Դա նշանակում է ապահովել տնտեսական աճ և տնտեսական զարգացում։ Առավել ևս այսօրվա միջավայրում և պայմաններում պիտի արձանագրեմ, որ սա այս խնդիրը ավելի է սրվում, որովհետև ժամանակակից աշխարհում և ընդհանրապես այդպես է եղել, բայց հիմա ավելի տեսանելի է դա, ահա որ սրվել է մրցակցությունը, մրցակցությունը հենց պետությունների միջև։ Ըստ էության ժամանակակից աշխարհում միշտ էլ այդպես է եղել, բայց ես ուզում եմ այսօրվա մասին խոսել, որովհետև այսօր հատկապես այդպես է, պետությունները մրցակցում են իրար հետ և իրար միջև։ Եվ այդ մրցակցությանը դիմանալը պահանջում է որոշակի ռեսուրսներ, մեծ ռեսուրսներ, գնալով ավելի մեծ ռեսուրսներ։ Իսկ ինչի համար են մրցակցում պետությունները, սա էլ է կարևոր հարց, որին էական համարեցի անդրադառնալ։ Մրցակցության մի քանի ուղություններ կան, դրանցից մի քանիսը ես ուզում եմ կարևորել և ընդգծել։ Առաջինը, պետությունները մրցակցում են մարդու համար։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև ի վերջո ցանկացած պետության կարևորագույն նպատակը առավել գրավիչ լինելն է մարդու համար։ Տեսեք, մենք շատ դեպքերում մեր իրականության հետ առնչվող թեմաները չենք ինստիտուցիոնալացնում։ Տեսեք, մեր երկրի պատմության ընթացքում ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը արտագաղթն է, մեծ արտագաղթը։ Սա ինչ է նշանակում, եթե փորձենք այս երևույթը ինստիտուցիոնալ ձևակերպել, սա նշանակում է, որ մենք Հայաստանի Հանրապետությունը որոշակիորեն տանուլ է տվել մրցակցությունը մարդու համար, որովհետև այն մարդը, որ որոշել է ապրել ոչ թե Հայաստանի Հանրապետությունում, այլ որևէ այլ երկրում, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը տանուլ է տվել մրցակցությունը մարդու համար։ Եվ ժամանակակից աշխարհում այս մրցակցությունը երկու կողմ ունի, նույնիսկ երեք կողմ, որովհետև պետությունները մրցակցում են, այո,
ընդ որում տարբեր տեղի այդ մրցակցությունը տարբեր սրություն ունի տարբեր երկրների համար, որովհետև իհարկե դա պետք է արձանագրել, որ երկրներ կան, որոնք բնակչության գերաճի խնդիր ունեն, բայց սրանից հարցի էությունը չի փոխվում, հիմա կտեսնենք թե ինչպես։ Երկրները մրցակցում են մարդու համար, նկատի ունենալով եւ սեփական բնակչությունը, նկատի ունենալով նաեւ այլ երկրների բնակչությունը ամենատարբեր ուղություններով։ Այսօր պետությունները մրցակցում են ամենաշատը տաղանդավոր մարդկանց համար, ովքեր կարող են գալ, աշխատել եւ խթանել տնտեսական զարգացումը, բայց ամենատարբեր շերտերում են պայքարում։ Օրինակ, զբոսաշրջության ոլորտում մրցակցությունը նույնպես պայքար է մարդու համար, որպեսզի մարդը իր արձակուրդը անցկացնի այդտեղ եւ հետեւաբար ցանկացած երկրի մեծագույն խնդիրը գրավիչ դառնալն է մարդու համար։ Էն ինչի համար են պայքարում երկրները, պայքարում են շուկաների համար։ Ընդ որում, այստեղ խոսքը եւ արտահանման շուկաների մասին է, եւ ներմուծման շուկաների մասին է, եւ իհարկե առանց տնտեսական որոշակի հզորությունների եւ հնարավորությունների հնարավոր չէ հաղթել շուկաների համար պայքարում։ Եվ մենք այսօր առերեսվում ենք այդ խնդրից։ Եվ պետությունները պայքարում են տեխնոլոգիաների համար։ Տեխնոլոգիաները ժամանակակից աշխարհում մենք այսօր տեսանք եւ զգացի, որ նաեւ մասնաճյուղում ամենաշատը ոգևորվում են եւ դա բնական է այն դեպքերում, երբ որ տեխնոլոգիաներ են ներդրվում կրթության եւ գործունեության կազմակերպման համար։ Պետությունները պայքարում են ազդեցության համար։ Եվ ազդեցության գործում ժամանակակից աշխարհում տնտեսությունը եւ տնտեսական հնարավորությունները ըստ էության ունեն առաջնային նշանակություն։ Մենք շատ դեպքերում զգում ենք, որպես պետություն, որպես կառավարություն, զգում ենք մեր արտաքին քաղաքական խոցելիությունները, հենց թեկուզ այն պատճառով, որ մենք արտաքին քաղաքական օրակարգում չենք կարողանում բավարար չափով հագեցնել տնտեսական բաղադրիչով։ Իմ նախորդ ասացի տրամանության, մենք տնտեսական շատ քիչ բան ունենք առաջարկելու, և սա մեր տնտեսական զարգացման մեծագույն խոչընդոտներից մեկն է, և նաև մեր արհեստական բանականության հարգելի գործընկերը առաջինը այդ շեշտադրումը արեց, որ պետք է գրավիչ լինել տնտեսական գործունեության համար, բայց այն, ինչ մենք այսօր համարում ենք, որ պակասը զգում ենք, դա չի նշանակում, որ դա ունենալու եւ ստեղծելու հնարավորությունը չկա։ Հենց այստեղ է հարցը, որ անհրաժեշտ է առավել կենտրոնանալ տնտեսական զարգացման վրա որպես պետական շահ։ Թող տարօրինակ չթվա, ես մի փոքր նաեւ սրել եմ թեման, պետությունները պայքարում են սննդի համար։ Եվ պարենային անվտանգությունը այսօր ժամանակակից աշխարհում առաջնային թեմաներից մեկն է, եւ պետք է արձանագրել, որ ընդհանրապես ապրանքների մատակարարումը այսօր հատկապես զարգացած երկրների քաղաքական եւ կառավարման եւ ռազմավարական օրակարգերի անբաժանելի մասն է։ Իմիշալով սա մի երևույթ է, որին մեծ ուշադրություն գոնե մեր իրականության մեջ չի դարձվում, որովհետև մենք հասկանալիորեն շատ բարդ շրջաններում ենք ապրել, շատ բարդ ժամանակաշրջանում ենք անցել, բայց նրանք, ովքեր հետևում են լուրերին երկար ժամանակ, տեսնում են, թե զարգացած երկրներում հատկապես ինչ է պատահում, եթե օրինակ մի օր կամ մի ամիս կամ մի շաբաթ խանութներում, սուպերմարկետներում բացակայում է, ասենք, օրինակ, լոլիկը, կամ սուպերմարկետներում պակասում է հազարը։ Սրա մասին խոսում է այն, ես հիշում եմ տարիներ առաջ, երբ եվրոպական մայրաքաղաքներից մեկի սուպերմարկետներում հազարի դեֆիցիտ էր առաջացել, այդ ժամանակաշրջանում միջազգային բոլոր լուրերը սկսում էին այդ իրավիճակի մասին քննարկումից, որովհետև այստեղից էլ գալիս է հաջորդ իմ կետը, թե
ինչի համար են պայքարում պետությունները, պայքարում են հարմարավետության եւ կոմֆորտի համար, որովհետեւ հատկապես զարգացած երկրներում, ովքեր միջայլոց գլոբալ տնտեսական աճի հիմնական լոկոմոտիվն են, որովհետեւ նրանց շրջանում ստեղծված պահանջարկն է նաեւ որ խթանում է այդ երկրների տնտեսական աճը, եւ կյանքը այնտեղ հազարով լոլիկով, ելակով, տեխնոլոգիաներով, բարձր տեխնոլոգիաներով, ըստ էության կազմակերպված մի համակարգ է, եւ տարօրինակ կարող է թվալ, երբ այդ համակարգից հանկարծ դուրս ես հանում լոլիկը, ելակը եւ հազարը, կարող է պատահել, որ այդ համակարգը ամբողջությամբ եւ լիարժեք չի աշխատում։ Ահա այս օրինակները ցույց տվեցել է, կարող են լինել օրինակներ արձանագրելու համար, թե ինչու է կարևոր տնտեսական զարգացումը որպես պետական շահ, եւ հաջորդ փուլով ուզում եմ անդրադառնալ նրան, թե ինչ է պետական շահ, իսկ ինչ է պետական շահ ընդհանրապես։ Պետական շահը ակնհայտորեն այն ուղենիշն է, որի նկատմամբ կարգաբերվում են բոլոր գործողությունները, բոլոր քաղաքականությունները, բոլոր խոսույթները եւ բոլոր ռազմավարությունները։ Այսինքն, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե մենք որպես պետական շահ ձևակերպում ենք տնտեսական զարգացումը, կառավարությունը իր բոլոր քաղաքականությունները պետք է կարգաբերի, այսինքն որպես ուղենիշ պետք է դիտարկի հենց տնտեսական զարգացումը, որևէ քաղաքականություն, որևէ ռազմավարություն ընդունելիս, մենք պետք է առաջին, երկրորդ եւ երրորդ տեղում դնենք հետեւյալ հարցը. իսկ այս ռազմավարությունը, քաղաքականությունը, օրենքը ինչքանով է նպաստում Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Եվ նաեւ ուզում եմ այս խոսույթի եւ այս մոտեցման պրակտիկ կողմի մասին խոսել, որովհետեւ տնտեսական զարգացումը այն ինդիկատորն է, որով մենք ցույց ենք տալիս ի վերջո ինչքանով է աճում մեր երկրի կամ որևէ երկրի մրցունակությունը, որովհետեւ նա քիչ առաջ ասացի, որ երկրների մրցակցությունը աճում է, եւ նրանք, ովքեր ուզում են շարունակաբար ունենալ հաջողակ պետություն, նրանց խնդիրը շատ կոնկրետ է՝ ապահովել այդ պետության մրցունակությունը։ Այդ պետության մրցունակության ապահովման ձևը եւ միջոցը տնտեսական զարգացումն է, եւ տնտեսական զարգացումը ամենակարևոր ինդիկատորն է հետեւյալի, թե ինչքանով ենք մենք որպես հավաքականություն աշխատում ներդնում պետության մրցունակությունը մեծացնելու համար։ Ի միջայլոց տնտեսական զարգացումը նաև համախմբող գործոն է, եւ առանձնահատկությունը դրա կայանում է նրանում, որ այդտեղ ներդրում ունենալու հնարավորություն ունեն բացարձակապես բոլորը, եւ յուրաքանչյուրի գործը դառնում է առանցքային եւ ռազմավարական։ Այն փոքր ձեռնարկատերը, որը ստեղծում եւ զարգացնում է փոքր ձեռնարկություն, ինքը ռազմավարական նպատակի մեջ պետք է դնի այդ թվում իր, որովհետև դա նաև մոտիվացիան է ուժեղացնում, եւ ելի ուզում եմ անդրադառնալ մի երևույթի, որը կամ մի հասկացության, որը մեր երկրում շատ կարևոր է, շատ ընկալելի է, շատ պոպուլյար է, եւ դա յուրաքանչյուրիս մտքի մեջ է, այդ հասկացությունը հայրենասիրությունն է։ Ես ինչպես ասացի, որ արտագաղթ բառը մենք այնուամենայնիվ ինստիտուցիոնալ տրանսֆորմացիայի ենթարկելու անհրաժեշտություն ունենք, ասելով, որ արտագաղթ նշանակում է, որ մեր երկիրը տանուլ է տալիս մրցակցությունը մարդու համար, նույն կերպ էլ հայրենասիրությունը, եթե մենք դնում ենք այս տրամաբանության մեջ, հայրենասիրությունը ինքը պետք է կարգաբերվի ըստ այնը, թե ինչքանով է այն նպաստում տնտեսական զարգացմանը։ Եվ հիմա ուզում եմ ասել նաև, թե տնտեսական զարգացումը
ինչով եւ ինչպես է լուծում այն օրակարգը, այն խնդիրները, որոնց մասին եւ ես քիչ առաջ ասացի, այն օրակարգը եւ որը ընդհանրապես կարող է գոյություն ունենալ։ Խնդիրն այն է, որ միայն տնտեսական զարգացումն է, որով հնարավոր է ապահովել քաղաքացու բարեկեցությունը, այսինքն պարտվողի դիրքից մարդու համար պայքարի դուրս գալ առնվազն մրցակցությանը դիմացողի դիրքեր, որովհետև բարեկեցությունը առաջին հերթին այն գործոնն է, որը մարդուն ապահում է երկրում եւ որը մարդուն գրավում է դեպի երկիր։ Եվ բարեկեցություն ասելով, ինչ պետք է հասկանանք բարեկեցություն ասելով։ Բարեկեցության մասը իհարկե քիչ առաջ իմ նշած հազարը լոլիկը եւ ելակը, բայց իհարկե դա ամբողջությունն է, չէ՞։ Եվ հատկապես նաև մեր պարագայում մենք որպես բարեկեցության ապահովման կարևորագույն թեմա եւ ոլորտ պետք է նկատի ունենանք անվտանգությունը։ Եվ ինչքան խորն է տնտեսական զարգացումը, այնքան բարձր է անվտանգության մակարդակը, որովհետեւ ընդ որում այստեղ կա պարզ բացատրություն եւ բարդ բացատրություն։ Ես ուզում եմ նախ պարզ բացատրությունից սկսել, որովհետեւ մեր անվտանգությունը, ինչպես ասացի, որ ցանկացած պետություն ինքը գին ունի նաեւ անվտանգությունը։ Եվ եթե մեր անվտանգության խոցեր ունենք, դա էլի եթե ձևակերպենք ինստիտուցիոնալ, դա նշանակում է, որ մենք այսօր կամ չենք կարողացել կամ չենք ցանկացել վճարել այն գինը, որը պետք է ապահովի մեր անվտանգությունը։ Գիտեք, ժամանակակից աշխարհը մեր իրականության մեջ ընդ որում էլ կա շուկա բառը ինքը համենայն դեպս իր մեջ բացասական որոշակի ընկալում ունի, եւ սա էլ իմ կարծիքով ինստիտուցիոնալ մտածողության կարգաբերման անհրաժեշտության մասին է խոսում, որովհետև ժամանակակից աշխարհը ինքը ընդհանրապես իմ համոզմամբ ինքը շուկա է, որտեղ վաճառվում է ամեն ինչ, այդ թվում անվտանգություն։ Այլ բան դու կարող ես գնալ, իսկ շուկան ունի իր կանոնները, այսինքն երբ որ մենք մտնենք շուկա, ասենք բորսա, այնտեղ վաճառվում են ամենատարբեր բաներ, այդ վաճառվող ապրանքը ձեռք բերելու համար դու պետք է ունենաս անհրաժեշտ միջոց։ Ընդ որում շատ կարևոր է նաև հասկանալ, որ այդ շուկան ոչ միայն գնելու, այլև վաճառելու մասին է, եւ ինստիտուցիոնալ առումով եւ այս պետական շահի առումով շատ կարևոր է աշխարհի մեր ընկալումը։ Աշխարհի մեր ընկալումը նույնպես կապ ունի տնտեսական զարգացումը որպես պետական շահ ընկալելու հետ, որովհետև եթե մենք մեր իրականությունը դիտարկենք անվտանգությունը որպես ապրանք ընկալելու տեսակետից, կտեսնենք, որ մենք այդտեղ խոցեր ունենք մեր վեհապար Խրիմյան հայրիկի հայտնի ձևակերպմամբ, թղթե եւ երկաթե շերեպի, ընդ որում ես կարծում եմ, որ ինքը տրամբանության ուղղությամբ է մտածում, որովհետև ինքը խոսում է երկու ապրանքի մասին, թղթե շերեփի, որը ակնհայտորեն ավելի էժան է եւ դա է պատճառը, որ մենք ունենք, եւ մի փոքր ավելի թանկ ապրանքի, երկաթյա շերեփի, որը ակնհայտորեն ավելի թանկ է եւ դա է պատճառը, որ մենք դա չունենք, բայց պատճառը նաեւ այն է, որ մենք տնտեսական համապատասխան ներուժ չունենք դա ապահովելու։ Եվ այս իմաստով անվտանգությունը ապահովելու տեսակետից մենք առաջին հերթին խոսում ենք վանակի մասին։ Եվ իմ կարծիքով այստեղ էլ համակարգային մտածողության կարգաբերման խնդիր ունենք, որովհետև մենք բանակի մասին պետք է խոսենք վերջին հերթին որպես անվտանգության ապահովման գործիք, որովհետև եթե քո անվտանգության ապահովման ոչ թե նշանակության, այլ կիրառման առաջին գործիքը բանակն է, նշանակում է մնացած ինստիտուտները չեն աշխատում անվտանգություն ապահովելու համար։ Իսկ որոնք են այդ ինստիտուտները? Այդ ինստիտուտներն են, օրինակ, արտաքին քաղաքականությունը, այդ
ինստիտուտներն են արտաքին անվտանգության ապահովման մյուս գործոնները, որոնք կանգնած են միջև բանակը, արտաքին հետախուզության ծառայություն եւ հակահետախուզության ծառայություն։ Բայց խոսելով արտաքին քաղաքականության մասին, ես ուսում եմ էլի ձեզ հետ կիսել այն միտքը, որը աշխատանքային մակարդակում բազմիցս կիսել եմ եւ քիչ առաջ եմ ասացի, որ մենք աշխարհը պետք է ընկալենք որպես գլոբալ շուկա։ Այդ շուկայում ամեն ինչ վաճառվում է եւ ամեն ինչ գնվում է, եւ այդ շուկայում հաջողակ լինելու համար մենք պետք է ունենանք եւ այնտեղ վաճառելու բան, եւ պետք է ունենանք տնտեսական զարգացման արդյունքում այնքան միջոցներ գեներացված, որ գնենք մեզ անհրաժեշտ ապրանքը։ Ընդ որում ես խնդրում եմ, որ այս իմ ասածի մեջ ոչ մի բացասական երանգ չտնեք, որովհետև մենք նաև պետք է սա արձանագրենք, որ մեր իրականության մեջ վերջին 30 տարիներին տեկտոնական շատ լուրջ պրոցեսներ են տեղի ունեցել։ Ես հիշում եմ իմ հայրենիք քաղաք Իջևանում մի քանի իրադրություններ, երբ մարդիկ իրար հետ քննարկում էին կամ ուրիշներն էին փորձում մարդկանց բացատրել, որ օրինակ կարելի է այգու մաճացած լոբի վաճառել, ուղղակի վաճառել։ Ես իմ այդ զգացողությունը հիշում եմ, որ շատ երկար մարդիկ չէին հասկանում ոնց ես ինչ որ բան վաճառել։ Այսինքն ես սա ինչի համար հիշեցի, որ ես ենթադրում եմ, կամ դա գուցե ինձ մոտ է, գուցե ավելի երիտասարդ սերնդի մտքում այդ ասոցիատիվ ընկալումը չկա, երբ որ ես ասում եմ գլոբալ աշխարհը շուկա է, ես չեմ ուզում, որ դա լինի բացասական ընկալում։ Այսինքն պետք չի դրան բացասական ընկալել, պետք էլ չի դրան, եթե չեք ուզում, դրական ընկալել, դա այդպես է ուղղակի։ Հասկանում եք, կա օբյեկտիվ իրողություններ, որոնցից մենք չենք կարող խուսափել, դա այդպես է։ Եվ հետևաբար այդ գլոբալ շուկայում պետք է ունենալ բավարար միջոցներ այդ գլոբալ շուկայում պատշաճ հանդես գալու համար։ Ես ուզում եմ ամենապարզ օրինակները բերեմ, ասենք մենք այս վերջերս երկու որոշում կայացրեցինք Լոնդոնում եւ Փարիզում Հայաստանի Հանրապետության դեսպանատան շենքեր ձեռք բերելու համար։ Դա այդ գլոբալ շուկայում պատշաճ տաղավարով հանդես գալու անհրաժեշտության մասին է, ինչքան էլ ես հասկանում եմ, որ այս ձևակերպումները կարող են մի փոքր տարօրինակ հնչել։ Եվ եթե այսպես թվարկենք, վերադառնալով բանակին, բանակ, արտաքին հետախուզություն, հակահետախուզություն, կիբերանվտանգություն, տեղեկատվական անվտանգություն, հոգեբանական դիմակայունություն, արդյունավետ դատա իրավական համակարգ, այս բոլորը երկրի անվտանգությունը եւ քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու միջոցներ են։ Այս բոլոր ինստիտուտները արդյունավետության համար պահանջում են ահռելի միջոցներ, որպեսզի մենք ունենանք ոչ թե շենք ցուցանակով, այլ մենք ունենանք ինստիտուտներ, ովքեր պատկերացնում են իրենց խնդիրը քաղաքացիների անվտանգությունը ապահովելու։ Եւ ընդ որում ես անվտանգություն բառը հիմա այլևս չի օգտագործի, օգտագործեի բարեկեցություն բառը, որովհետև չի կարող բարեկեցություն լինել առանց անվտանգության։ Ընդ որում այդ անվտանգությունը սկսած պարենային անվտանգությունից, վերջացած արտաքին անվտանգությունից, շարունակած ներքին անվտանգությամբ եւ անկախ դատական համակարգից եւ այդպես շարունակ։ Եվ եթե էլի գործոն կա, որ այսօր ես կուզենայի նշել որպես բարեկեցության անբաժանելի մաս, ես կուզենայի նշել նաև երջանկությունը որպես բարեկեցության ամենակարևոր մաս, որովհետև անվտանգությունը ինքնին եւ բարեկեցության այն ընկալումը, որ մենք ունենք, որովհետև նաև մենք պետք է մեր պատմական ճանապարհն էլ հաշվի առնենք, երբեմն մարդկանց թվում է կամ թվացել է, որ եթե բավարար չափով սնունդ կա, բավարար չափով կայունություն եւ լռություն կա, եւ բավարար չափով հագուստ կա, դա բավարար է երջանիկ լինելու համար։ Միջդեռ ամենևին այդպես չէ,
Եվ իհարկե մարդու երջանիկ լինելու համար անհրաժեշտ են բացի այս ամեն ինչից նաև ոչ նյութական բաղադրիչներ, որոնք պետք է ապահովեն, եւ ես հիմա կանդրադառնամ նաև դրա։ Եվ ուրեմն համարելով, որ ես կարճ ներկայացրեցի տնտեսական զարգացումը կամ զարգացումը որպես պետական շահ ընկալելու անհրաժեշտությունը, այսինքն մեզնից յուրաքանչյուրը, ով մտածում է, թե ինչպես ստուգի իր որոշման ճշմարտացիությունը, պետական շահ ասելով նկատի ունենք, որ պետք է կարգաբերի, այսինքն համատի այդ ուղենիշի հետ, պետական շահի հետ, եւ այս առումով ուզում եմ հիմա անդրադառնալ այն հարցին, թե ինչ է պետք տնտեսական զարգացում ապահովելու համար ընդհանրապես եւ Հայաստանի Հանրապետությունում։ Առաջինը, որը իմ գնահատմամբ անկասկած է եւ աներկբա, դա կրթությունն է։ Այսինքն դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող ենք մենք ունենալ տնտեսական զարգացում կամ զարգացում առանց կրթության զարգացման։ Եվ ես հակառակն եմ ուզում ասել, չգիտեմ ինչքան սադրիչ կհնչի այս միտքը, բայց մենք այսօր զարգացած ենք այնքան, ինչքան զարգացած է մեր կրթությունը։ Այսինքն, եթե մենք ուզում ենք գնահատել մեր կրթության մակարդակը, մեր զարգացածության, տնտեսական զարգացածության մակարդակը պետք է ուղղակի պատուհանից նայենք դուրս, եւ եթե գուցե մի պատուհանը ես համաձայն եմ, որ կարող է չտալ ամբողջական պատկերը, մենք կարող ենք 10 պատուհանից նայել դուրս, եւ այդ 10 պատուհանից արած հետեւությունները մեր կրթության մասին, մեր կրթական համակարգի մասին են, բայց ես նաև ուզում եմ խոսել հենց այս տրամաբանությամբ, որը պետք է լինի կրթական համակարգի խնդիրը, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ կրթություն ասելով որևէ կերպ չի կարելի տարանջատել նախադպրոցական կրթությունը բարձրագույն եւ հետգուհական կրթությունից։ Եթե դրանք մի ամբողջության մեջ չեն, իրենք հատվածական են, իրենք մեկը մյուսին չեն ավելացնում, ընդհակառակը դրանք կարող են մեկը մյուսի ձևավորած արդյունքը զրոյացնել։ Եվ ուզում եմ մենք շատ հստակ ձևակերպենք, թե որը պետք է լինի մեր կրթության համակարգի խնդիրը։ Կրթության համակարգի խնդիրը պետք է լինի մեր երեխային, հետո նաև ուսանողին, հետո նաև շրջանավարտին մրցունակ դարձնել, որովհետև ինչպես պետությունը ունի մրցունակ լինելու խնդիր, այնպես էլ անհատը ունի մրցունակ լինելու խնդիր։ Ընդ որում, ինչպես պետությունը ունի տնտեսական զարգացման կամ եկեք տնտեսականը հանենք զարգացման խնդիր, այնպես էլ անհատը ունի զարգացման խնդիր, եւ եթե մենք ուզում ենք էլի ինստիտուցիոնալ, այսօր ես մի քանի մեզ հայտնի ձևակերպումների տերմինների այլ ձևակերպում առաջարկեցի, օրինակ աղքատություն։ Եթե փորձենք ձևակերպել աղքատությունը ինստիտուցիոնալ առումով, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մարդը մրցունակ չէ։ Եվ այս մարդու անմրցունակության պատճառները մենք կարող ենք գտնել միտեղ, դա կրթության համակարգն է։ Այսինքն ես էլի ուզում եմ, որ մենք պատասխանատվությունները եւ պատճառահետևանքային կապերը ճիշտ արձանագրենք, չբացառելով ամենևին, իսկ այդ բացառությունները հաստատում են ընդհանեն օրինաչափությունը, որ պատշաճ կրթությամբ, շատ լավ կրթությամբ մարդիկ կարող են կյանքի որոշակի իրադրություններում հայտնվել, որոնցից չկարողանան դուրս գան, խոսքը դրա մասին չի։ Բայց մենք պետք է խոսենք հիմնական միտման, հիմնական տրենդի մասին։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ մեր կրթական համակարգը պետք է մարդուն ավելի մրցունակ դարձնելու խնդիր դնի։ Եվ ելի եմ ասում, որ շատ է քննարկվում եւ շատ քննարկվում է մեր դպրոցում ինչ պետք է դասավանդվի եւ ինչ պետք է չդասավանդվի։ Ելի էստեղ մենք պետք է կողմնորոշվենք մեր պետական շահի տրամաբանության մեջ։ Մեր պետական շահ զարգացումն է, հետևաբար աշակերտի, ուսանողի մրցունակության մեծացումն է այն խնդիրը, որը պետք է լուծի մեր կրթական համակարգը, եւ մեծ հաշվով, եթե ելի իմ ասածը փորձենք ձևակերպել մի փոքր ավելի տերմինով կամ ինստիտուցիոնալ, մեծ հաշվով
Սա կոչում են մեր տնտեսագետ գործընկերները, կոչում են մարկային կապիտալի զարգացում։ Եվ սա է իր հերթին պայքար է մարդու համար, որովհետև մենք խոսցինք մեր բնակչի համար պայքարի մասին, որտեղ մենք կարող ենք տանուլ տան, մենք խոսեցինք դրսի մարդու համար պայքարի մասին, որտեղ մենք կարող ենք տանուլ տան, բայց մենք այսօր երեք արդեն տանուլ ենք տվել մեր երեխաներին, ովքեր այնքան մրցունակ չեն դարձել, ովքեր այսօր համալրել են շուրջ 70,000 այն ընտանիքները, ովքեր աղքատության շեմից ներքև են գտնվում։ Եվս մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, ես խոսեցի երջանկության մասին և դրա համար խոսեցի մարդու ոչ նյութական պահանջմունքների բավարարման մասին, և ակնհայտորեն այս համակարգում խոսքը մշակույթի մասին է և ինչ որ առումով նաև կրթության մասին է, բայց ես ուզում եմ հիմա հակադարձ տրամաբանությունը դնել, ես կարծում եմ, որ նաև մեր պետական շահի տրամաբանությամբ մենք նաև մշակույթը և կրթությունը պետք է անցնենք որպես տնտեսության ճյուղ, որովհետև սա շատ կարևոր բան է, օրինակ ինձ համար գործնական առումով շատ դեպքերում պրոբլեմները ծագում են այն բանից, որ մեր երկրում նույն մշակույթի գործիչների և մշակույթով և նաև մեր շրջանում չկա անկալում, որինակ մշակույթը տնտեսության ճյուղ է։ Նույն հոգևոր պահանջմունքների բավարարման առումով կարող ենք հիշատակել նաև սպորտը, բայց չկա անկալում, որ սպորտը նաև տնտեսության ճյուղ է։ Ես ուզում եմ մի խոսակցության մասին պատմել ձեզ, որի մասին հրապարակային չգիտեմ խոսել եմ թե չէ, բայց աշխատանքային մակարդակով խոսել եմ, հույս ունեմ իմ գործընկերները չեն նեղանա, որ ես այդ խոսակցությունը բարձրաձայնում եմ, բայց առանց հղումներ անելու, վերջերս մի խոսակցություն գնաց այն մասին, որ հա գիտեք իմ որդին էլ հրապուրվում, ոչ թե հրապուրվում, որոշել է, որ պետք է զբաղվի նկարչությամբ, և խոս գնաց այն մասին, որ ինչպես պետք է Հայաստանում գործեն և ապրեն նկարիչները, և ես փորձում էի անընդհատ առաջ տանել այն միտքը, որ անկախ ամենից, որ պարզական նկարիչներ տարբեր մակարդակի, տարբեր հաջողության, բայց ինքը ոլորտը որպես ամբողջություն պետք է ընկալվի որպես տնտեսության ճյուղ, և այս բանավեճի մեջ մենք հանգեցինք մի տեղ, որտեղ ակնհայտ է, որ նկարիչը պետք է վաստակի նկար վաճառելով։ Եվ քննարկումը բերեց ինձ մի այսպիսի եզրահանգման և արձանագրման, որ օրինակ մեր նկարիչ հայրենակիցները հարցին ես դիտանկյունից չեն նայել, և ես չգիտեմ էլ ինչ ռեակցիա են տալու, երբ որ հիմա սա հրապարակվի, ես ասացի, տեսեք, հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանում 50,000 բնակարանը կառուցվում, իսկ Հայաստանի նկարիչները ինչ են պլանավորել, քանի նկար են վաճառելու այդ բնակարաններում փակցնելու համար, որտեղ եկի կարծանագրենք, բացառված է մարդիկ այդ 50,000 տունը առնեն և պատերը թողեն դատարկ, այդ պատերից ինչ-որ մի բան կախվելու է, և նկարը հավանական առաջին երրակում է, հավանական առաջին երրակում է, իսկ որտեղից և ինչպես են ձեռք բերվելու այդ նկարները, այսինքն սա շուկա է, որում մեր նկարիչ գործընկերները պետք է իրենք կազմակերպվեն, և այդ շուկայում ես ինչպես ասացի վաճառելու բան ունենան, բայց պետք է նաև շուկան որպես այդպիսին ձևակերպի, այլ ինչ գործոններ կան, որ կուզենայի ընդգծել տնտեսական զարգացման համար, էլի արհեստական բանականության մեր գործընկերը, ինքը իսկապես պատասխանեց նաև այս հարցին, ասեց, խոսեց ենթակառուցվածքների մասին։ Հաջորդ միջոցը, որ ուզում եմ ընդգծել տնտեսական զարգացման տրամաբանությամբ, դա մրցակցությունն է և մրցակցային հնարավորությունները, որը չափազանց կարևոր է մարդկանց պոտենցիալը լիարժեք բացահայտելու համար, որովհետև իմ ընկալմամբ միայն մրցակցությունը և արդար մրցակցությունն է, որը հնարավորություն է տալիս, որպեսզի պոտենցիալը բացահայտվի։ Իհարկե տնտեսական զարգացման համար կարևոր գործոն է խաղաղությունը,
Եվ նաև տնտեսական զարգացման տրամաբանությամբ եւ խաղաղության տրամաբանության մեջ ես ուզում եմ հիշատակել նաև տնտեսական փող կապակցվածությունները եւ փող կախվածությունները երկրների եւ պետությունների միջեւ, որոնք կարող են կայունության երկարաժամկետ եւ շատ կարեւոր եւ շատ էական գործոն լինել եւ Վերջինը, որը ուզում եմ հիշատակել, նաև ձեզ որոշ հարցերի համար ժամանակ թողելու համար, այս ամենով հարցնդերց տնտեսական զարգացման կամ զարգացման կարևորագույն գործոններից մեկը, կարծում եմ, կիրառելի, մտածված և համապարփակ ռազմավարություններ ունենալն է, որովհետև շատ կարևոր է նաև հստակ պատկերացնել թե ինչ նկատի ունենք ավելի մանրամասն տնտեսական զարգացում ասելով, եւ որ շատ ավելի էական է, մենք այդ տնտեսական զարգացումը օգտագործելով ինչ արդյունքի ենք ուզում հասնել։ Այսինքն ինչ է լինելու վերջնական արդյունքը, որովհետեւ շատ գործողություններ իրենք մեծ հաշվով դառնում են ուժերի եւ ժամանակի վատնում, այն պարագայում, երբ դու հստակ չես ձևակերպում, իսկ վերջում ինչ ա լինելու։ Եվ այդ վերջում այն ինչ որ դու ակնկալում ես, հստակ եւ հասկանալի ձևակերպված չի այդ թվում հանրության համար։ Եվ հետեւաբար ես կարծում եմ ամփոփելու համար պիտի ասեմ հետեւյալը, որ նաեւ տնտեսական զարգացումը որպես պետական շահ ընկալելու այս մոտեցումն է, որ մեզ մղում է աշխատանքը դարձնել հիմնական ուղերձ ուղված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ տնտեսական զարգացումը պետական շահ ընկալելու այդ մոտեցումներ, կարծում եմ, որ մեզ թույլ տվեց դիմակայել այն անտանելի ցնցումներին, որ վերջին տարիներին մենք ունեցանք։ Տեսեք, մենք ըստ էության բոլոր կանոններին հակառակ որոշակի իրադրություններ ենք կառավարել եւ իրավիճակներ ենք ցույց տվել։ Երբ որ մենք ի վիճակի ենք եղել 2021 թվին, գիտեք ինչ տարի է դա, ապահովել 5.8% տնտեսական աճ, 2022 թվականին 10.6% տնտեսական աճ, 2023 թվականին 8.7% տնտեսական աճ։ Իմ կարծիքով եւ համոզմունքով, եթե այս ընկալումը դրված չլիներ մեր գործողությունների հիմքում, մեր պետականության կորստյան հավանականությունը շատ մեծ կլիներ, եւ այն, որ այս բոլոր ցնցումների պայմաններում մարդիկ, կառավարման համակարգը, տնտեսությունը գիտակցաբար թե ենթագիտակցաբար զարգացումն է ընկալել որպես պետական շահ, մարդկանց մղել է աշխատել, արդյունք ստեղծել, ինչն էլ որոշակիորեն մեծացրել է մեր պետության դիմակայունությունը, բայց իհարկե ոչ այն աստիճանի, որը մեզ անհրաժեշտ է։ Սա նշանակում է, որ մենք պետք է ավելի ու ավելի շատ ընկալենք զարգացումը որպես պետական շահ եւ մեր բոլոր գործողությունները կարգավորենք ըստ այդ։ Շնորհակալություն։